очень мертвых, что они воскреснут. Разве не читали вы в книге Моисея, как Бог при купине сказал ему: «Я Бог Авраама, и Бог Исаака, и Бог Иакова». Бог не есть Бог мертвых, но Бог живых. Ինչու բազմացան ինձ հալածողները, և շատերը ելան իմ դեմ։ Շատերն էին ասում իմ մասին, սա փրկություն չունի իր Աստծոց, բայց դու Տեր իմ օգնականն ես, իմ փառքը և գլուխս բարձր պահողը։ Իմ ձայնով ես Տիրոջը դիմեցի, ու նա լսեց ինձ իր Սուրբ Լեռան վրայից։ Ես ննջեցի ու քուն մտա, զարթնեցի, և Տերն իմ ապավենն է։ Չեմ սոսկա ես նրանց բյուրավոր զորքերից, որոնք ամեն կողմից պատել ու պաշարել էին ինձ։ Արի Տեր, փրկիր ինձ, Աստվածի, քանզի կործանեցի իր բոլորին, ովքեր իզուր թշնամացել էին ինձ հետ։ Դու մեղավորների ատամները կփշրես, Տիրոջից է փրկությունը, քո օրհնությունը ժողովրդիդ վրա թող լինի։